Саркис Карапетян, отважный боец и замечательный командир. В его жилах течет кровь гордых сыновей Муша. Он мечтал о свободе Армении, об утраченных армянских землях и одним из первых встал на защиту Арцаха. Урпес Анхарт, урпес Хайтамарт, подразумевает так, что сакон легендер. Лурген, асум легендер. Саркис Карапетянин. Ես բնութագրում եմ որպես լավ հրամանատար, վճռական, համարձակ, խիզախ, միշտ առաջնագծում, միշտ իր զինվորներից առաջ. Ամեն ինչ ինքը իր ձեռքով էր անում, առաջի գծում էր. Տղերքին չէր ուղարկում գործողության, ինքը գնում էր գործողության, տղերքը իր հետևից էին գալիս. Սակուն երբեք ոչ մի տեղ չի ասես, եմ արեն, եմ արե, սակուն հունար, հայի պես, որ ասում է հայ զավակի նման, ծառայեց, կրվեց, 5 անգամ վիրավորվեց, էլի մնաց զինվոր։ Սարգիս Կարապետյան, իծնե հայրենասեր և Արցախի քաջարի պաշտպան, Թալինի ջոկատի կազմակերպիչն ու հրամանատարը, Շուշիի առանձնակի դաշնակցական գումարտակի դասակի հրամանատար, պատերազմից հետո Թալինի կամավորական գումարտակի կազմակերպիչն ու առաջին հրամանատարը։ Զինվորի կեցվածք էր, ինքը զինվորի սիմվոլ էր, ինքը երևի հատուկ ծնվել էր դառնալ իսկական զինվոր, իսկական հայի պաշտպան։ Ռազմավարությունն էլ կրային է, հետո հարձակումն էլ կրային է, նահանջն էլ կրա, բայց այդ նահանջը իր համար չի տրված։ Ինքը եթե գնում է, ուրեմն բդեր տաս առաջ։ Ինքը երբեք չի ցույց տվել իրան որպես հերոս։ Ինքը կա սովորական մականացու, սովորական հայ, որ պարտավոր է այս ժամանակին ճակատագրի բերումը, որ ծնվել է, ապրում է ժամանակում ազգվտանգի մեջ է, ինքը պատրաստ է իր ուժերի ներածի չափով ազգը պահելու։ Սարգիս Կարապետյանը ծնվել է 1955 թվականի փետրվարի 2-ին Հայաստանի Թալինի շրջանի Արեկ գյուղում, Մուշի և Սասունի զավակների, հայրենիքի պաշտպանների և հերոսների գյուղում։ Այժմ Արեկ գյուղը կոչվում է Թաթուլ, ի պատիվ իր զավակներից մեկի, Հայաստանի ազգային հերոս Թաթուլ Կրպեյանի։ Մեր գյուղում մեր ազգի տղաները բոլորն էլ կրվել են, իմ եղբոր տղեն, իմ հոր եղբոր թոռը Սամվելը, այն մյուսը դալարիկում են ապրում մեր ազգի, մասնակցել են կռիվներին։ Անդրանիկ Իսատինիկ Կարապետյան передали своим 4 сыновьям и 2 дочерям свой патриотизм и мечту об исторической справедливости. Младшим из их детей был Саркис Карапетян, будущий воин Родины. Как-то тесас мартикен, инас мезера, հայրենասիրության ոգով դաստիարակված ու բնական է, որ Սարգիսը դի վերցներ զենքը ու կազմակերպեր ինքնապաշտպանությունը։ Սակոն ավանդապաշտ հավատարիմ իր նախնիներին, հավատարիմ հայ տղամարդու կոչմանը, մինչև վերջ մնալու է իր հայրենիքին, իր հողուչերին նվիրված մարդ։ Դեր դպրոցական հասակում Սարգիսը ցույց տվեց իր անկախ ու ազատասեր բնավորությունը։ Նա երազում էր նախնիների երկրի մասին, մեծ Հայաստանի մասին։ Նրա հերոսները խորհրդային քարոշչության կուրքերը չէին, այլ ֆիդայիները, իսկական հայ հերոսները, ինչպիսիք Անդրանիկն ու Գևորգ Չաուշն էին։ Ինքը դպրոցական վաղն էլ շատ բան էլ հայրենասերել է, հա, դպրոցում են վաղ, դե Լենինին սաղել պաշտում են, ասում են, մեր պապիկն է, մեր հոպարդն է, ես իմ ով ես, ենք են վաղ Լենինանը տալում են։ Ինքը դպրոցական երեխա էլում Լենինի աչքերը բանով գրիչով հանում էլի, հա, թե ասենք հայրենիքին, որ ասենք այդ ձևի օրը եկեցե։ 1972-ին Սարգիսն ավարտեց դպրոցը և գնաց բանակ։ 2 տարի անց նա վերադարձավ հայրենի գյուղ, սկսեց շինարար աշխատել, բայց հոգում վառվում էր հայրենասիրական կրակը։ Նա մնում էր հավատարիմ իր մանկական և պատանեկան երազանքին։ Այստեղ ամենակարևոր բանը սերն է, եթե իրար սիրեցիր, քաջել կլինես, խիզախել կլինես, արդարել կլինես, ազգն էլ կարաս բերես։ Ամենակարևոր բանն է դա։ Շատերի մոտ կարծիք կար, որ հենց խորհրդային կարգերի ժամանակ հնարավոր չէ թզուկ պետության դեմ ելնել, կայնել, բայց ինքը գնաց այդ քայլին։ Միայնակ գնաց։ Ուժև 70-ых годах Սարգիս ի վո դրուզյա 24 ապրելը զաժիգալի վ գարախ ագրոմնայ կաստրի, ատմիչայա գադավշինու գենոցիդա։ Одним из тех, кто присоединился к нему и стал его верным соратником, был Թաթուլ Կրպեյան, будущий герой Армении. Մեր նպատակը բարձր հայքին, մեծ հայքին տեր կանգնելն է։ Մենք ուզում ենք ազգը միաբանենք,
Եթե մեր ազգը միաբանվի, մեր հողերը առանց պատերազմ են հետ տալում։ Մենք մարդկանց մեջ այդ գաղափարը, այդ ուսմունքն ենք ուզում մտցնել։ 81-ին Սարգիսն ամուսնացավ հարևան Բագարան գյուղից Լուսիկի հետ։ Նրանք երկու որդի մեծացրին իրենց ընտանիքի ավանդույթներով, իսկական հայրենասերներ, հայրենիքի զինվորներ։ Մեզ տղա էս ուղարկեցի Ղարաբաղ ծառայելու, մյուսին էլ ուղարկեցի սպեցնաս։ Երկուսն էլ չէին ուզում այդտեղ ծառայել, բայց ես հատուկ ուղարկեցի, որ պատերազմի դաշտում իրանք իրենց լավ դրսևորեն։ Միշտ լեպ լեցուն էլ իրանց տունը, ընկերներով, հարազատներով, բանավեճերով հավաքում են, փոխանակ ուրիշ բաներից խոսան, գեղիցու, ասենք, վարիցու ցանկից, ազգի ցավից են մտածում, ազգի թեմայի շուրջ են վիճում։ Սարգիս Կարապետյան одним из первых понял, что советской эпохе приходит конец. В его душе вспыхнула надежда на освободительную борьбу, и он создал подпольный боевой отряд. Շատ դժվար էր խորտային կարգերի ժամանակ հանկարծ գնել կանյուրս էր, մենք ուզում ենք անկախ պետություն, մեր երկիրը բզգտել եք, ու նախաձեռնողներից մեկը հենց Սարգիս Կարապետյան։ 80-ական թվականներից մենք սկսել ենք ջոկատներ կազմակերպել, ես գիտեի, որ պատերազմ է սպասվում։ Ջոկատը վարժանքներ էր անցկացնում լեռներում, հայրենի գյուղի մոտակայքում։ Ազատության ապագա մարտիկները իզուր չէին սովորում տիրապետել զենքին և մարտնչել։ Եկավ 88 թվականը, ժամանակը, երբ Արցախը ադրբեջանական լծից ազատվելու ցանկություն հայտնեց։ Սարգիսն ու նրա ընկերները ներգրավվեցին պայքարի մեջ։ Շարժում երբ սկսեց, շատ մարտիկ, ոնց որ ասած, սկսել էին միտինգներ, մենք արդեն սկսել ենք մտածել, որ պետք է հայթայթել զենք և վերջիվերջո պատերազմ է լինելու, դա մենք անխագուշակել ենք։ 89 թվականներից սկսել ենք մարդկանց սովորեցնել։ Քիչ ու միջ զենքեր ենք հայթայթել, կրակել ենք սովորեցնում, մարզում ենք, ինչքան որ կարողանում ենք մարդկանց մեջ մտցնում ենք զինվորի գաղափարը։ 7 декабря на Армению обрушилось страшное землетрясение. Սարգիս со своими друзьями бросились на помощь пострадавшим от стихии. 40 дней они спасали людей, разбирали завалы, находили тела погибших. Մեր ջոկատը մասնակցել է փրկարարական բոլոր տեսակի աշխատանքներին։ Մեկ ամիս մարդկանց օգնում ենք իրանց տները, ինչ որ ունեցվածքը փրկելու համար փլատակների տակից։ Հայաստանի սահմաններին և Արցախում ռազմական գործողություններ սկսվեցին, և Սարգիս Կարապետյանը արդեն իսկական մարտական ջոկատ ստեղծեց։ Դրա մեջ մտան ոչ միայն Արեգի, այլև շրջակա բոլոր գյուղերի և նույնիսկ Թալինի բնակիչները։ Բերտազովից, նույնիսկ Ղարաբաղից մեզնով դեգել են պարամուկներ բանակում անցնելու։ Ազատագրական պայքարի առաջին կազմակերպիչներից մեկը դարձավ Դաշնակցությունը։ Սարգիսի և նրա ընկերները կուսակցության մեջ մտան Թալինի մասնաճյուղում և սկսեցին պատրաստվել անխուսափելի պատերազմին։ Վերջերին մարդիկ մտածում են, որ Սովետ Միությունը դա անպարտելի և հզոր տերություն է ու հավերժական է, բայց մենք գիտենք, որ սա վերջն է արդեն։ Ինքը կանխազգում է ազգի վտանգը, դեռևս խորտային տարիներին էր կանխազգում, ու շատերը չեն հավատում, հետո հասկացան, որ այո, կարելի է, թե գուզե փոքր ուժերով մեծ նպատակի հասնել։ Սարգիս товарищами создал уже настоящую базу боевой подготовки. В горах близ села учились сражаться все азатамартики Талина. Обучать бойцов сюда приезжали даже специалисты из-за рубежа. Армяне с Пюрка, уже прошедшие путь вооруженной борьбы. Кишер хапелент бранера, это сарихете. Амен цели парамунгнер, ну не из карда саманец, мезмот. Հաշականումով կար, հետո հարմիկը, ովքեր որ ծանոտ էին զենքին, բանին ծանոտ ասլում էին։ Մեզ սորվեցրեցին զենքին, ամեն ինչին ու մեկնեցին Ղարաբաղ։ Թալինի ջոկատը Սարգիս Կարապետյանի գլխավորությամբ պաշտպանում էր Հայաստանի սահմանները Տավուշում, Մեղրիում և Գորիսում։ Մարտիկները հերթափոխությամբ մեկնում էին պաշտպանելու հայրենի երկիրը ադրբեջանցիների հարձակումներից։ Ես հիացել եմ այն տղաներով ու հանձնել Սարգիսով, որ ընտանիքը թողած գնացել է հայրենիքը պահել, ուրիշի ընտանիքներ պահել, չագեր դասուր ասաց, ուրիշի, որտեղ ուրիշ հենց ուրիշ չէ, հայրենակիցն է։ Самая большая опасность грозила Արցаху, и Սարգիս Կարապետյան отправился защищать Բերտաձոր։
А когда эти армянские села пали под ударами советских войск и азербайджанского ОМОНа, Саркис с отрядом отправился в Шаумян. Русаган хадук чогадайнере и азербайджанаган ОМОНа падиш горзогутюнере инкадару. Энтех чес карасес патриазмер. Энтех мэнк бацахат чэйн карум кэрвэйн каруснери дэн. Ирян кэзорэйн. Мэр зэнкэрэ хам ев кичэйн, ев туйлэйн. Мен партизанական կռիվներ էինք բողոմ ես դեմ 91-ի ապրիլին Գետաշենում զոհվեցին առաջին Թալինցի մարտիկները Քաջի Մահով ընկավ Թաթուլ Կրպեյանը Ադրբեջանցիները խորհրդային զորքերի օժանդակությամբ ներխուժեցին Շահումյան այստեղ նրանց դիմավորեցին հայ ֆիդայինները որոնց շարքում էին Թալինցի մարտիկները Սարգիս Կարապետյանի գլխավորությամբ ու ես ուրախ եմ որ հենց թեկուզ եւ Սարգիս Կարապետյանի հետ թեկուզ Թաթուլ Կրպեյանի հետ Իրանց ասենք նախաձեռնությամբ իրանց շարքերով իրանց գաղափարակից ելնելով ինչ որ մի լումա դրեցինք մեր ազգի բոլորը ասեք էին տալիս իրան բոլորի կողմից շատ սիրված մարդ էր մեր բլինդաժների մոտ եթե մուգ էր լիներ տեսներ Կարապետյան Սարգսի ակտիվ կռվելը դառնում էր հերոս Սարգիս Կարապետյան участвовал в обороне сёл Бузлук Манашит Еркеч Он был одним из тех, кто остановил наступление противника, а осенью 91-го участвовал в освобождении захваченных азербайджанцами шаумянских сел. Я хотелось кануть, импульсивный ужинается в Лаган, или идет панелу. Хенцинг нервор уштались, я ед царкиси не тес нумерамана тарвор безим командир, ес имеч уже ярну. Ес вор арачанкам дискер барсаса царкиси. Ամենա տարիքով փոքր է ես իրանց, 17 տարիքան կարելի ասել երեխա, որ քայլում ենք ճանապարով, ասում են Էսյանով արի մինապատված Էնյանով, իսկ Սարգիս ասում էր, մինը ինչ եղել որ, շատ-շատ ոդի թատըք կդրի, տուղ-դուխը մի կծեք, թողեք ինք իրանով գնա առաջ. 91-ի հոկտեմբերին Սարգիսը ծանր վիրավորվեց, դա նրա 5 վիրավորումներից առաջինն էր, ծանր գնդացրի կրակահերթից Սարգիսը վիրավորվեց երկու ոտքից, բուժումը երկարատև ու դժվար էր. Բայց Սարգսի սիրտը ձգտում էր դեպի Արցախ։ Հրամանատար լինելով հանդերձ ինքը երբեք չէր կայանում ինչ-որ բարձրունքի ղեկավար էր մարդը կամ վանան էր, ինքը առաջի շարքում էր ու քանի անգամ իմ ներկայությամբ վիրավորվել է, այդքան վիրավորվելուց ամեն ինչից հիվանդանալուց, հիվանդանոց մտնելուց ինքը կարար բուժվեր, չէ, բայց ինքը հիվանդանոցից դուրս է գալիս մտածում էր անգերների մասին, ուր գնացին, ուր գնացին, ինչ է լան, եկել է, մասնակցել է մեր հետ։ Օրեր շարունակ չի խոստովանում, որ վիրավորվել է, որ հանգարծ իրան տուն չուղարկեն, հանգարծ իրան չուղարկեն հանգիստի, բայց արդեն մի տեղի ասնում, որ չի դիմանում արդեն։ Եվ այդ միաժամանակներից մեկն այդ է, որ պարտավորած վերադարձել է Հայաստան բուժման համար։ Սարգիս ликовал, когда узнал, что արցախցի освободили Շուշի։ Первый из потерянных на протяжении столетий армянских городов. Но он и переживал, что не смог принять участие в этом историческом штурме. И еще не долечившись на костылях, вновь отправился в Арцах. Чбужвав Амаря, бужум кисят хорец, норец, инке марта даштумер. Тер кагало, или зенке шалагац, карбовер. 92-ի ամռանը կազմավորվեց Շուշիի առանձնակի դաշնակցական վաշտը, հետագայում դառնալով գումարտակ։ Սարգիս Կարապետյանը դարձավ Թալինի ջոկատից կազմավորված դասակի հրամանատարը։ Լիարժեք ձևի պատրաստ էր։ Երբեք չեմ մտածել Սարգսի քոքնելու կարիքը։ Առավել եւս ինքը ավելի շատ էր անում մեր փոխարեն։ Գումարտակի սկսած զինվորից մինչև փող հրամանատարը հարգում պաշտում էին իրար։ Շատ մեծ դերակատարություն է ունեցել Շուշվա գումարտակի մեջ Թալինի կամավորական ջոկատը եւ անընդհատ հերթափոխ է ունեցել միշտ մեկ ջոկատը մյուսին փոխարինել է Սարգիս Կարապետյան со своими бойцами был одним из первых, кто встал на пути азербайджанцев летом 92-го. В эти дни, когда Азербайджан с помощью наемников, бывших советских войск, всеми силами обрушился на Арцах. Դինգի Շահմյանում այդ հազնելու վատ ինքը մոտ մի ամիս կորած է մնացել շատ Շահմյանից ոդով ինքեգի հասել է Լաչին ոդկով քայլելով կարողացել է գա եւ հասնի հայկական հողերը
Կրկին վիրավորված Սարգիսը երկու շաբաթ փորձում էր դուրս գալ շրջապատումից։ Այնուհետև նա իր մարտիկների հետ մահվան գնով դիմակայեց Սրխավենդի մոտ, որտեղ արցախցիները կանգնեցրին, այնուհետև հետ շպրտեցին ադրբեջանցիներին։ Մարտերը ծանր էր, լայնածավալ հարձակումներ։ Ամառներ արդեն ամենածանր ժամանակներ։ Ես վիրավոր կաստիլներով, ձեռնափայտերով գտնվել եմ առաջի գծում, ջոկատի հետ միասին։ А командиры Талинцев, Саркисе Карапетяне, уже знал весь Арцах. Он поражал всех своей отвагой и умением командовать. И всегда был первым. Бойцы поднимались и шли в атаку вслед за своим высоким, мощным и бесстрашным командиром. Инка Мерхандеп ехала в Мецьяхбайр. Ерпек Ильинчи пайли храмана тарган тичкерум. Ерпек Ильинчасец из храмана тарган. Арачин Инкнеран. Առաջի կնացողի ինքներ, առաջի գործողության մասնագիցը նա էր։ Հրամանը տալում է ոնց որ թե ինք իրան տա, ինք առաջի շարքերում։ Պարզապես ինքը լուծում էր առաջին, առաջին ինքն էր լինում, չենք հասնում, որ առաջինը մենք լինենք։ Սարգսին մարտիկները սիրում էին ոչ միայն խիզախության և խելքի համար, նա նրանց մտերիմ ընկերն էր, ավակ եղբայրը, հոգատար, ուշադիր, նրբազգաց։ Նա թանկ էր գնահատում յուրաքանչյուր մարտիկի կյանքը, նրա կողքին մարտիկները վախ չէին զգում։ Իր ամենասիրած բաներից մեկն էր, որ խմբի համար ինքը իր ձեռքով ճաշ պատրաստի, ճիշտ կարծես ինքը իր զավակների համար ճաշ պատրաստում։ Եվ բոլորը իրան սիրել են, բոլորը իրան հարգել են։ Թե ինքը իր զինվորներին, իր ընկերներին սիրում էր իր տղաներից շատ։ Չի տրորե ընկերոջ իր հեղինակության համար։ Ինքը միշտ կմնա իրանց համար սովորական ընկեր։ Տղաների պաշտպանվելու մեծամասնության ողջ մնալու հույսը Սարգիսն էր։ Սարգիս Կարապետյան ումել վիպլնիտ լուբոյ, սամայ տրուդնայ զադանի, դաժե զգորսկայ բայցով ոն մոգ աբրատիտ վ բեկստվո մնագաչիսլեննավա պրատիվնիկա։ Հադիլ վ ռազվետկու, ուդերժիվալ սամայ տիժոլի ուչաստկի, ի շագ զա շագմ ասվաբաժդալ Արցախ։ Ոն նի զնալ, что такое поражение. Եթե ինչ-որ գործողության այն հետոն, ամնամեծ զինամթերքի բերը սակոն էր, որ շարակում էր։ Բացի իր ինքնաձիգը, իր հետ վերջում էր գնդացիրը, երկու հատ կրական հետ, ագնիմիոտ, և հակատանկային ձեռնարումներ, հակահետևակային ձեռնարումներ և իր ինքնաշեն բալոնները։ Պատերազմեք, այդքան մարդ ինչպես պետք է կարողանա շարակել, երևի 4 հոգու գրուզեր էր կամ բեր էր, որ, բայց սակոն ինքը իր վրա տանում էր։ Չի եղել մի բան, որ ասենք, ինքը պարտություն ընդունի, ինքը պատրաստ եղել միշտ հաղթելու, միշտ խուճապ էր մատնում, երբ հանգարծակի հարձակում էր։ Սակոն մարտավարություն հանգարծակի, ոնց որ ասած, այնպես ուղղությամբ ենք հարձակում, որ իրանք սպասելիք չունեին դրան։ Դա ասենք մտահոգությունը սակոն էր։ Երբեք ինքն չէր ուզում թուրքի գերուն ճնշել, երբեք չէր ճնշում, ատելություն չուներ ինքը, իսկական ազատագրելու պայքարի շնորհք ուներ։ 93-94-ի ձմռանը Սարգիս Կարապետյանը նրանց շարքում էր, ովքեր կանգնեցրին ադրբեջանցիների կատաղի հարձակումը Ֆիզուլու մոտ։ Նա մասնակցեց Օմարի պաշտպանությանն ու ազատագրմանը, այնուհետև մարտնչեց Մարտակերտում, որտեղ և դիմավորեց հաղթանակ։ Ծանր դեպքեր, լայնածավալ հարձակում, շրջափակման մեջ մնացինք 5 օր, իհարկե Սարգիս հետ միասին, բայց Սարգիսը մեր կողքին էր, մենք ոչ հուսադրվանք, ոչ էլ թխրեցինք։ Սակոյին հարգել են, ոնց ասեմ, որպես իսկականի զինվոր, իսկականից ազատամարտիկ, իսկականից նվիրյալ մարտիկ։ Մենք ուղղակի մեր պարտքն ենք կատարել մեր հայրենիքի հանդեպ, մեր պարտքի մի փոքր մասնիկը։ Դեռ մենք շատ գործ ունենք անելու, շատ գործ։ Արցախ одержал победу, но Саркис понимал, что перемирие – это еще не мир. И он организовал добровольческий талинский батальон, куда вошли многие из его боевых товарищей. Талинцы заняли позиции на одном из самых трудных участков – на Умарском перевале. Սինատատարը կնկվեց, գումարտակը մեզ մեջ շնորհակալություն հայտնեց, Շուշի առանձնագի գումարտակը ասեց, կարա գնաք զբաղվեք ձեր գործերով։ Պատերազմը վերջացել է, տղաները հայրենիքը պահել են կյանքի կնով, հիմա վտանգ է սպառնում, տղեկը մնում են անգործ ու դիմեց
սավինգեր, արի ես ձևի ման եմ մտածել, կամավորական գումարտակ ստեղծենք, տղաները թող նորից գան, ծառայեն, գոյն ես անգամ արդեն փողը ստանան, ընտանիքները պահեն։ Տղաներին հավաքեցին, կռված տղաները, պատերազմի դաշտով անցած, ստեղծեցի պայմանագրային գումարտակ։ Շատ երիտասարդներ գրվան այդ պայմանագրային գումարտակում, ու մինչև որ ցել ծառայում են, հենց մեր գյուղից էլ կան, հարևան գյուղերից էլ կան, մեր տարածաշրջանից էլ կան։ Սարգիսը աչքի էր ընկնում հազվագյուտ համեստությամբ, մարդ, որը նվիրվել էր մարդկանց ծառայելուն, հայրենիքին ծառայելուն։ Նա չէր ձգտում ոչ պարգևների, ոչ էլ կոչումների, նա ողջ Արցախում հայտնի հրամանատար էր, գումարտակի հրամանատար, բայց կոչումով մնում էր շարքային։ Սակոն եղել է շարքային, լուսահոգի Վազգեն Սարգսյանը երբ եկավ, ինքը ներկայացավ 4-րդ գումարտակի հրամանատար շարքային Կարապետյան, ասես Սակո, դու շարքային ես, ասեցա, 3-րդ օրը Սակոյին տվեցին կապիտան։ Շարքայինից միանգամից կապիտանի հրամանով տվին, մի 6 ամիս հետո տվեցին մայոր։ Ես շնորհակալություն քայլեմ իրականի Սարգսին, իր այդ անկոտրում ու այդ եռանդի մար, որ միշտ պատրաստ է ամեն պահին իր ամենադժվարը, ամենազորն, ամենաքաղն ու նվիրականը տա երկրի մար, հայրենիքի մար։ Еще во время войны Саркис был избран старостой своего села Арек, но ему больше приходилось воевать. Он много и охотно помогал людям, но руководить селом не захотел и подал в отставку. Сакон навирваз хайри насер, а мы нинчин, это мы пани навирума, навирума нинчевер. Ира хайри харустаяга, у него же. Են սովետի ինչ-որ կուտակել են բանեն, ինքը կամ զենքար է, կամ ինչ-որ հագուստար է, կամ վարելիքար է։ Ես եթե մի հատ աղքատ մարդ անցնում է կողովս, ես պարտադիր պետք է նրան օգնեի։ Ինձ մեր շրջանում կարող է մի քիչ գլուխ եմ գովում, քյասիբների աստված էին ասում աղքատ մարդիկ։ Ես չեմ կարում հանդուրժեմ, որ մարդը կարա աղքատ լինի և նրա կողքին շատ հարուստ մարդ լինի։ Ես էտես մարդ եմ։ Саркис всегда готов прийти на помощь односельчанам. На него надеются, в него верят люди. Он по-прежнему для них командир. Карова ингел негуцун каше, сучта вор негуцун не кашу. Пайт хасни ингел оча. Хасни хареванин, хама кюгацун. Хегузе анцанутин, ете анкам чер чанарачум. Негуцан мече сади цаво гаврам. Анпайман хасни. Իրա այդ քաջությունն ու հերոսությունը իրա մարդկային այդ բանը այնքան մեծ է, որ ասում եմ 18 տարեկան, որ ասենք այն պատերազմի ժամանակ հələ ծնված չնա, լսելով իրաց հայրերից, հորողբերներից բանից, պատրաստ են Սակու հետ ոնց որ ասած մարտադաշտում կայնել։ Ինքը զինվոր է մինչև ուղնու ծուծը, եւ զինվորությունից բացի ինքը ուրիշ ոչ մի բան լավ չի կարինա անել։ Ինքը հայրենիքի պաշտպան է։ Սարգիս Կարապետյանն արդեն 64 տարեկան է, բայց առաջվա պես հավատարիմ է իր երազանքին և պատրաստ է պաշտպանել հայրենիքը մինչև արյան վերջին կաթիլը։ 2016-ի ապրիլին, արդեն ապրիլյան պատերազմի երկրորդ օրը, Սարգիսը Մարտակերտի մարտական դիրքերում էր։ Ինքը միշտ զինվոր է և զինվոր էլ կմնա, հրամանատար է և հրամանատար էլ կմնա, սակայն այն տղերից է, որ ապրիլյան դեպքը, որ սկսվեց, գնաց և փորձեց իր ներդրումը ունենա, փորձեց գնա տեսնի, որ ինչով է կարող օգտակար լինի։ Ղարաբաղն էլ մեր հայրենիքի մի փոքր մասնիկն է, առանց Ղարաբաղի մենք չենք կարա գոյատևենք։ Սարգիսը նորից կեստա իր ընտանիքը պահելու, մյուսի ընտանիքը պահելու, հարևանի ու համակյուղացու հայրենակցի ընտանիքը պահելու։ Մայոր Սարգիս Կարապետյան, Արցախի արիության համար մեդալի ասպետ, սակայն նրա բոլոր մարտական ընկերները և նախկին ենթակաները և հրամանատարները գիտեն, նա ավելիին է արժանի, բայց ինքը պարգևներ չի ուզում։ Սարգիս Կարապետյանը ծառայել է հայրենիքին և պատրաստ է միշտ ծառայել նրան, և դա է նրա բարձրագույն պարգևը։ Ես յուրահատուկ ասում եմ, Սարգիսը որպես մաքրությամբ հերոս, ազգային հերոս, ազատամարտիկ, մաքուր նվիրյալ մեր ամբողջ հայ ազգի համար։ Հուսով եմ ապագայում սերունդները ճիշտ կգնահատեն, ճիշտ կգնահատեն ու արժանին կմատուցեն նման մարդկանց, Սարգիս Կարապետյանի պես մարդկանց, Թաթուլ Կրպեյանի, մեր գյուղից զոհված մեր լավ ընկերներ Սամվել Կարապետյանի։ Սակոն առաջ Թալինում ասում են արձիվ Սակո, ինքը ոչ թե հրամանատար է, այլ եմ կրկնում, ինքը
կարելի է հաշվել մատների վրա մի քանիսների շարքում, որ ինքը կարող է լինել հերոս։ Եթե հենց հիմի էլ պատերազմը սկսվի, ես գիտեմ, առաջինը Սաքոնա, որ պետք է մեզ հիշեցնի, որ տղեք պատերազմը գնացինք։ Սարգիս Կարապետյան, бесстрашный, бескорыстный, самоотверженный воин, доблестный командир. Он посвятил себя борьбе за свободу Арцаха и готов до конца жизни служить Родине. И поэтому он герой.